Պարոն Համբարձումյան, փոքր-ինչ թեմայով շեղվելով խոսենք Հայաստանում տեղի ունեցած ահասարսուռ դեպքի մասին, համայնքի ղեկավարը սպանվել Սահաճա հուղարկավորության արարողությունն էր պարոն Գրիգորյանի։ Մարդիկ, հանրությունը, հա, քաղաքացիական հասարակությունը ասում է, որ սա նաև իշխանության պատասխանատվությունն է, որքանով եք դուք այս կարծիքը կրում և արդյոք կարծում եք, որ իրավապահ մարմինները պետք է կանխեին, սակայն չկանխեցին։ Տեսեք, ես հակված չեմ ենթադրություններ անել նման դեպքերի վերաբերյալ, Վալոդյա Գրիգորյանը իմ ընկերն է, և Հայաստանում առհասարակ բոլոր սպանությունների, բոլոր հանցագործությունների, ամեն ինչի պատասխանատուն բնականաբար իշխանություններն են։ Նման բոլոր դեպքերը պիտի կանխվեն, բայց կարծիքներ հայտնել, հիմա ենթադրություններ անել տվյալ դեպքի մասին ճիշտ չեմ համարում և կոռեկտ չեմ համարում։ Ասում եք, ձեր ընկերն է եղել պարոն Համբարձումյան, բայց այո, շատ լավ, ձեր ընկերն է։ Իրենից լսել եք խոսք, որ իրեն, չգիտեմ, նկատել է, հետապնդում են, ինչ-որ նշաններ, որևէ տարօրինակ բան չի ասում։ Երբեք, շատ հանգիստ էր ինքը։